Մենք գտնվում ենք Կարմավիրի մարզում, թիվ 15-07 տեղամասում, որը գտնվում է Մրգաշատ համայնքում, իմ հայրենի գյուղում, որտեղ ես հենց նոր կատարեցի իմ ընտրությունը։ Զրուցեցինք հանձնաժողովի նախագահի հետ, նրա փոխանցմամբ վաղ առավոտից իրավիճակը նորմալ է, կուտակումներ, ընտրախախտումներ չկան։ Նորմալ է, բոլորը նորմալ է, նորմալ, ընտրությունը գնում, նորմալ, ամեն ինչ լավ է։ Այո, ընտրի արեցի։ Դա գաղտնիկ է, չեմ ասել, հա, ասեք ես դեմ։ Ինչ հույս է սպասում ներ։ Դե սպասում ենք, որ լավ պատիլնի ամեն ինչ, լավ կլնենի։ Ապագա ենք ցանկանում Հայաստանին, լավ լինի։ Ընտրատեղամասում նորմալ է, ամեն ինչ ավելի քան նորմալ, հանգիստ, թեր չկար, իրարանցում չկար, բոլորը իրար հարգում ու սիրում էին, ամեն ինչ խաղաղ էր։ Չէ, ներկա պահին ոչ մի ընտրախախտումներ չեն գրանցվել, կուտակումներ չեն եղել, բնականոն հունով գնում է ընտրությունները, կարծում եմ, որ նման կերպ էլ կշարժվի մինչև վերջ։ Գրանցվել, որ օգնում է։